Եվրոպայում գտնվող բազմաթիվ տաճարներ, մատուռներ, ինչպես նաև աշխարհիկ շինություններ նոյեմբերի 22-ի երեկոյան լուսավորվել են կարմիր լույսերով։ Կարմիրը խորհրդանշում է քրիստոնյայի տառապանքները։ Կարմիր չորեքշաբթի կոչվող ակցիան նպատակ ունի աշխարհի ուշադրությունը հրավիրել հալածվող քրիստոնյաների ծանր վիճակի վրա և ոգեկոչել հալածանքներին զոհ գնացածների հիշատակը։ Ըստ արված հետազոտությունների, քրիստոնյաները աշխարհում ամենահետապնդվող կրոնական համայնքն են։ Հավատի պատճառով տառապում է ավելի քան 335 միլիոն մարդ։ Ավստրիայում կարմիր լույսով լուսավորվել է խորհրդարանի շենքը, խորհրդարանականները այդպես իրենց համերաշխությունն են հայտնել նրանց, ովքեր խտրականության կամ բռնության են առերեսվել հավատի պատճառով։ Իտալիայում կարմիրով է լուսավորվել ներկայացուցիչների պալատը, բացի այդ ակցիայի միջոցառումներին մասնակցել է երկրի արտաքին գործերի նախարարը։ Աշխարհահռչակ կոլիզեը նույնպես միացել է նախաձեռնությանը։ Նիդերլանդներում ակցիային միացել են հարյուրավոր կաթոլիկ և բողոքական համայնքներ։ Նախաձեռնությունը մեկնարկել է դեռևս 2016 թվականին աջակցություն կարիքի մեջ գտնվող եկեղեցուն բրիտանական կաթոլիկ բարեգործական կազմակերպություններից մեկի առաջարկով։ Կազմակերպությունը հանդես է գալիս ի պաշտպանություն աշխարհով մեկ հալածվող քրիստոնյաների։ Ակցիան դարձել է ամենամյա տեղի է ունենում նոյեմբերի վերջին։ Կարմիր չորեքշաբթին ուշադրություն է գրավում ոչ միայն լուսավորությամբ, հալածվող ու հետապնդվող բռնության ենթարկվող քրիստոնյաների վիճակի վրա ուշադրություն հրավիրելու համար այդ օրը կազմակերպվում են տարատեսակ կրթական և տեղեկատվական միջոցառումներ։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։